Ազգային ժողովի հերթական նստաշրջանի 3-րդ օրը քննարկում են Վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի դատավորի թափուր տեղի համար առաջադրված տեխնացուների ընտրության հարցը։ Արթուր Աթաբեկյանի, Արման Օհանյանի եւ Գուրգեն Մալխասյանի կենսագրականներին ծանոթանալուց հետո ազգային ժողովը ծանոթացավ նաեւ նրանց տեսլականներին։ Իմ խորին համոզմամբ յուրաքանչյուր հարցով եւ դատարանը ընդհանուր առմամբ քննում է իրավունքի վերաբերյալ վեճ, եւ այդ իրավունքը ծագում է իրավանորմից, Վճռաբեկ դատարանի մեկնաբանությունը հիմնականում վերաբերում է իրավանորմի փաստակազմին։ Հարկ է նշել, որ Վճռաբեկ դատարանի գործունեության մեջ առանձնակի կարևոր է մի կողմից սահմանադրի և օրենսդրի կամքի իրագործումը Հայաստանի Հանրապետությանից կայացվող բոլոր դատական ակտերում, մյուս կողմից մարդու իրավունքների և ազատությունների առավել արդյունավետ պաշտպանության ապահովման ուղղությամբ սահմանադրության և միջազգային իրավական ակտերում ամրագրված դրույթների մեկնաբանումը։ Մտքերի փոխանակության համար գրանցված պատգամավորներին Ռուբեն Ռուբինյանը կանխավ հորդորում է. Մտքերի փոխանակությունը բացառապես վերաբերելու է Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրությանը։ Հորդորը կիսում է Լիլիթ Գալստյանը։ Արդյոք ազգային ժողովը հեղինակավոր չափի չէ դատական համակարգի համար։ Կարեն Անդրեասյանի պնդմանը Լիլիթ Գալստյանը հակադարձում է. Գայանե Հակոբյանը զոված ծնողի մայր էր, հայտնի դեպքը անցյալ տարվա կեսերին էր, եւ գիշերվա ժամը 4-ին ազգային ժողովի գրեթե կարծեմ, եթե չեմ սխալվում, 11 կամ 13 պատգամավորներ դատարանում էին, կենտրոնի դատարանում, մեր երաշխավորությամբ երաշխավորելու Գայանե Հակոբյանի խափանման միջոցի երաշխավորություն եւ 11-ից 14 պատգամավորներ իրար հետևից ելույթներ էին ունենում դատարանում եւ հաստատում իրենց վճռականությունը, որ մենք երաշխավորում ենք, որ Գայանե Հակոբյանը Գայանե Հակոբյանի վարկը կլինի պատշաճ եւ մենք այդ երաշխավորողները վստահ ենք դրանում։ 13-14 պատգամավորի երաշխավորություն ունեցավ 0 արժեք։ Երբ ամբիոնին մոտեցավ Ագնես Ախամոյանը, Ռուբեն Ռուբինյանի կանխատեսումներն իրականացան եւ պատգամավորները շեղեցին ելույթների ուղեծիրը։ Պատգամավորը մանրամասն ուսումնասիրել է 3 ԲԴԽ անդամի տեխնացու Կարեն Թումանյանի կենսագրությունը։ Վստահեցնում է, նա դպրոց ընդունվել է 10 տարեկանում, ավարտել 20 տարեկանում։ Պարոն Կոնջորյան, անկեղծ ասած, դուք ես որ ձեզ լսում եմ, ինձ մոտ երբեմն տպավորություն է, որ եթե ձեզ հանձնարարեն օրինակ ԿՊ-ում եւ դուք ցանկանաք ամեն կերպ ցանկանում եք պահել ձեր պաշտոնը, օրինակ որ ձեզ հանձնարարեն ասեմ, որ պետք է ապացուցեք, ասեն Հայկ, պետք է ապացուցես, որ 5 երեխաների մայրը օրինակ կույսա, ես վստահ եմ, դուք դեմքի լուրջ արտահայտությամբ կփորձեք դա ապացուցել։ Վատ աշխատող դատական համակարգից մինչև պատմության վերանայում, թե որն է դաշնակցության և քաղաքացիական պայմանագրի տարբերությունը, սկզբում Վահագն Ալեքսանյանը, ապա Գեղամ Մանուկյանն է բացատրում։ Գիտեք, որ մեր ու ձեր տարբերությունը որն է։ Մի պարզ բանում է իրականում, այդ սաղ լոլոները բանը դնենք մի կողմ, դուք պատրաստ չեք այդ հարցին պատասխանել, բայց մենք պատրաստ ենք այդ հարցին պատասխանել, մենք պատրաստ ենք ասել, որ Հայաստանի Հանրապետության անկախությունը բացարձակ արժեք է, մենք պատրաստ ենք ասենք, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը բացարձակ արժեք է։ Արամ Մանուկյանի նկարն է մեր աշխատասենյակներում կախվում, ի տարբերություն իր եւ իրենց, որտեղ կախվում է Նիկոլ Փաշինյանի նկարը, այդ դա է տարբերությունը։ Եվ կրկին սահմանադրության փոփոխության մասին։ Գևորգ Պապոյանը հետաքրքրվում է, թե ինչու է Հայաստան դաշինքը վախենում սահմանադրության փոփոխությունից։ Նոր սահմանադրություն կլինի թե չլինի, ես չգիտեմ, օրինակ դուք ինչի եք վախենում այս հարցից, ինչու է Հայաստան դաշինքը վախենում։ Վատը կլինի, դեմքը քվեարկեք եւ չի ընդունվի, վատը կլինի, մեր ժողովուրդը դեմքը քվեարկի եւ չի ընդունվի այդ սահմանադրությունը։ Թե մտածում եք այս սահմանադրությունը լավը կլինի կամ մեծ սահմանադրությունը կարող է Հայաստանի Հանրապետության քաղաքացու սրտով լինի եւ անցնի, դրանից եք վախենում։ Այսինքն, եթե ժողովուրդը գնա ու ինչ-որ բանի կողմ քվեարկի, դա ձեզ համար վախենալու է։ Ցանկացած պայմանագիր բանակցային փուլում, եթե հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, չի կարող կյանքի կոչվել։ Արծվիկ Մինասյանը ներկայացնում է Հայաստան խմբակցության դիրքորոշումը սահմանադրության փոփոխության վերաբերյալ։ Երեք, այս ամբյոնից հայտարարություններ է արվում, որոնք հակասում են այս տրամաբանությանը։ Իսկ սահմանադրության նախաբանը, որպես անփոփոխելի հոդված,
անփոփոխելի դրույթ, ամրագրված է Հայաստանի Հանրապետության նաև Սահմանադրական դատարանի որոշմամբ, ընդ որում ձեր իսկ իշխանության ժամանակ կայացված որոշմամբ. Մտքերի փոխանակության ժամի ավարտին օրենսդիրը գաղտնի քվեարկությամբ Արթուր Աթաբեկյանին ընտրեց Վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի դատավոր։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 69։ Քվեաթուփում առկա էր 69 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Բարձրագույն դատական խորհրդի անդամի պաշտոնում քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից առաջադրված Կարեն Թումանյանն էլ 69 կողմ 0 դեմ ձայների առավելությամբ ընտրվեց։ Հարգելի պատգամավորներ, հարգելի փոխոսնակ, ստանդնելով բարձրագույն դատական խորհրդի անդամի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ իմ պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության նորինքին համապատասխան ապահովել իրավունքի գերակայությունը, երաշխավորելով դատարանի և դատավորի անկախությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կրկին շնորհավորում ենք։ Արևիկ Սարդարյան, Արմալուրջ։